gerek WCAT AD Kids Food Cat'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի ձեռքնուբարիքը Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ Երեք WCAT AD Gits Food Cat D. Բարև ձեզ. Այսօրվա մեր հաղորդման հերոսին Արաբական Միացյալ Էմիրություններում զբոսաշրջիկները կատակով Շարժայի Շեյխ են անվանում։ Սակայն նա ազնվական արաբական ծագում ունի, զտարյուն հայ է։ Սիրակ Մուրադյանը Շարժա Էմիրության խոշորագույն տուրիստական օպերատորներից մեկն է։ Սիրակ Մուրադյան, Միացյալ Արաբական Էմիրություններում գործող Al Khalidia ընկերությունների խմբի հիմնադիր և նախագահ, մասնագիտանում է տուրիստական բիզնեսի և դրան հարակից ծառայությունների վրա։ ԱՊՀ երկրներից Էմիրություններ ներգրավող զբոսաշրջիկների ծավալով առաջարտարներից մեկն է ողջ երկրում։ Աշխատում է Ռուսաստանի, Ուկրաինայի, Բելարուսի, Ղազախստանի, Մոլդովայի, Հայաստանի, Չինաստանի շուկաներում։ Շարժայում գտնվող հյուրանոցային երկու համալիր է տնօրինում։ Շարժա Էմիրությունում կառավարող Al Khasimi իշխանական ընտանիքի պաշտոնական գործընկերն է։ Պարոն Մուրադյան, առոգանությունից հասկանում եմ, կռահում եմ, որ գյումրեցի եք։ Այո։ Կպատմեք ձեր ծագման մասին։ Ծնվել եմ մեր սիրելի Գյումրի քաղաքում, պապաս գյումրեցի է, ծնվել է Գյումրիում, մամաս թիլվիզեցի հայ է։ Ինչ մասնագիտություն ունի հայրիկը։ Ինժեներ էր, երիտասարդ ժամանակ պապաս եղել էր լավ սպորտսմեն, Հայաստանի չեմպիոն, նույնպես Սամվել Մուրադյանը, գիմնաստ։ Դուք ինչ մասնագիտություն ունեք, որքան գիտեմ կրթությունը Ռուսաստանում եք ստացել։ Այո, ես 80 թվին ես մեկնեցի Ռուսաստան, Տոլիացի քաղաքը, եթե կհիշեք այդ քաղաքը, որտեղ որ մեր Ժիգուլի, Լադա մեքենաներն են պատրաստում, ընդունվեցի ավտոդարոժնի ինստիտուտը և 85 թվին ավարտեցի ավտոինժեներ։ Աշխատել եք մասնագիտությամբ։ Աշխատեցի մի քանի տարի, աշխատեցի մասնագիտությունով Գյումրիում, հետո ավտոդպրոցում, մինչև երկրաշարժը, երկրաշարժից հետո նույնպես 3 տարի ու կես մնացի, էլի աշխատեցի ավտոդպրոցում, բայց արդեն էլ հնարավոր չէր այդ երկաթե տնակների մեջ որոշեցինք նորից հետ վերադառնալ Ռուսաստան։ Այսինքն գործարարի կարիերան դուք սկսեցիք արդեն 90-ական թվականներին։ Այո։ Ինչով էիք զբաղվում Տոլիացիում։ Ոսկի խանութ բացեցի, նորմալ սկսեց աշխատել իմ առաջի խանութը, հետո բացեցի երկրորդ խանութը, այսինքն Ռուսաստան լավ էր աշխատանքը, բայց եթե կհիշեք այդ 90-ական թվականները Ռուսաստանում շատ դժվար վիճակ էր, այդ ժամանակ այդ ռեկետը, այդ մաֆիա, տեսան, որ իմ գործերը շատ լավ է, երկու ոսկե խանութ իրա միջի աբրանքով խլեցին իմ ձեռքից, ունեի երկու ճանապարհ, կամ կարող պետք է մնայի ու ունենայի մեծ պրոբլեմներ, կամ պետք է ամեն ինչ թողնեի, հեռանայի այդ քաղաքից։ Փորձը ցույց տվեց, որ ձեր ընտրած ուղին ճիշտ էր։ Այո, փորձը ցույց տվեց, որ չկա չարիք առանց բարիկի, ճիշտ է, ու այդ ձևիլ ստացվեց։ 96 թվականին ապրելին ես ընկերոջս ընտանիքի հետ և իմ ընտանիքի հետ նախքան այս դեպքերը, մենք եկանք Էմիրատներ հանգստանալու, առաջին անգամ իմ կյանքից մեջ արդասաման տեղավորվանք մի հատ փոքր սիրուն հյուրանոց, որը պատկանում էր Շարժայի Շեյխին, և այդ հյուրանոցում մենք անսպասելի ծանոթացանք Շեյխի մենեջմենթի հետ, այսինքն իր գործերի կառավարիչի հետ, ու երեկո գիշեր անցկացրեցինք իրար հետ սեղանի շուրջ, ուտելով, խմելով, առանց կոնյակի, կոնյակով, կասեմ, կոնյակով, վիսկիով, դաժե վիսկիով, ու այդ ժամանակ իրանք առաջարկեցին աշխատել այդ հյուրանոցում, վերցնել այդ հյուրանոցը և աշխատացնել։ Եթե որ ես հետ եկա և սկսվան այդ պրոբլեմները Ռուսաստանում, իրոք ես հիշեցի այդ պահը, տարբերակ չունեի և ես որոշեցի, որ ես պետք է գամ։ Որքան հասկանում եմ, սկզբում դուք պարզապես կառավարիչ էիք ուրիշին պատկանող, Շեյխին պատկանող բիզնեսում։ Գիտեք ոնց եղավ, այդ հյուրանոցը մենք վերցրեցինք արենդա և այդ հյուրանոցը պատկանում էր մեզ միայն։ Շեյխին մենք ուղղակի վճարում ենք այդ իր շենքի արենդա, ինքը աշխատանք մեր բիզնեսի մեջ, ինքը մեր պարտները չէ։
Որքան գիտեմ, Էմիրություններում ցանկացած բիզնես հիմնադրելու համար այդ բիզնեսի 51%-ի սեփականատերը պետք է տեղացի լինի։ Դուք էլ, որքան հասկանում եմ, ունեք այդ պարտները, որը ֆորմալ, զուտ ֆորմալ որևէ կերպ չմասնակցելով բիզնեսի կառավարմանը եւ ֆինանսավորմանը, ձեր կոմպանիոնն է համարվում, ով է այդ մարդը, թե գաղտնիք չի։ Այո, Էմիրատներում ուրեմն այդ օրենքը կա, այդ շեյխը, որը որ Շեյխ Ֆեյսալ բին Խալիդ Ալ-Կասիմի, կառավարիչ ընտանիքից է, ինքը ծանոթացրեց իր եղբոր հետ, Սեյֆ Սալեմ Ալ-Սուեդիի հետ, որը որ մինչև այսօրը 51% իմ բիզնեսի մեջ փաստաթղթերով ինքն է 51% տնօրենը։ Սակայն որևէ կերպ չի մասնակցում ոչ ֆինանսավորմանը, ոչ կառավարմանը։ Ոչ, մենք ունենք առանձին պայմանագիր Սեյֆ Սալեմի հետ, որ այս լրիվ բիզնեսը իմն է, ինքը շատ կրթված մարդ է, շատ բարոյական մարդ է, եւ ես իրանից էլ եմ շատ շնորհակալ, որ ինքը 16 տարի օգնում է իր անունով։ Իր դիշկով, իր անունով, հասկանում եմ, լավ էլ շահույթ է ստանում։ Հա, ինքը ստանում է իր աշխատավարձը ամեն տարի, ինքը շատ նույնպես շնորհակալ եմ ինձանից, բայց այս երկրի օրենքները այս ձևի է, ու մենք պետք է հաշտվենք, ու մենք հաշտվել ենք, եթե դու աշխատում ես այս երկրում լիգալ, եթե դու ամեն ինչը ժամանակին անում ես, մուծում ես եւ այլն, օրենքով ես աշխատում, դու ոչ մի խնդրեմ չես ունենա այս երկրում։ Պարոն Մուրադյան, հնարավոր է մեր հեռուստադիտողներից ոմանք ասեն, դե եթե ես էլ այդպիսի կոմպանիոն, այդպիսի պարտներ ունենայի Շեյխի պես, ես էլ կանեի Մուրադյանի գործի, երապատիկը կանեի։ Չէ, իհարկե, իհարկե միայն պարտներից չի կախված, նախ մարդուց է կախված, հետո ամենաառաջինը Աստվածից է կախված։ Ես շնորհակալ եմ, որ Աստված տվեց ինձ այն, ինչ որ ես ուզում էի, այն, ինչ որ ես նպատակ էի դրել, ու իրոք շատ դժվար 16 տարիներ անցա այս երկրում, մանավանդ առաջի 3-4 տարիները, որովհետև ես նախ լեզուն չգիտեի լավ, անգլերեն, թարգմանիչի օգնությամբ ապրում էի այս երկրում, մինչև արդեն կարողացա ինքնուրույն հասկանալ ամեն ինչ, ինչ որ ինձ պետք էր։ Արաբերենը պարտադիր չի։ Արաբերենը պարտադիր չի, որովհետև բոլորը այստեղ անգլերեն խոսում են։ Բայց բոլոր դեպքերում ամեն ինչ կախված է մարդուց, ամեն ինչ կախված է իր գիտելիքներից եւ մի քիչ հաջողությունից։ Շեյխի ընտանիքի հետ ինչպիսի հարաբերություններ ունեք։ Շեյխի ընտանիքի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ Իհարկե շեյխի կնոջը ես չեմ տեսել։ Թաքցնում ա։ Այո, չի կարելի։ Ուղղակի չի կարելի։ Դու ձեր կնոջը չեք թաքցնում, արդեն։ Այո, դե իրանց օրենքներով է ծեւի։ Շատ անգամ եղել եմ իրանց տանը, շատ անգամ գնում եմ առանց որևէ զգուշացման, որովհետև ինքը թույլատրել է, շատ նորմալ հարաբերությունների մեջ եմ։ Այժմ ինչ է իրենից ներկայացնում Ալ-Հալիդիա տուրիստական ընկերությունների խումբը։ Այսօրվա դրությամբ իմ կոմպանիան ունի 4 հատ լիցենզիա այս երկրում, երկու հատ լիցենզիա տուրիստական է, մի հատ Դուբայում, մի հատ Շարժայում, երկու հատ հյուրանոց ունենք, 5-րդ լիցենզիան Մարխաբա ռեզորտ, բայց այսօրվա դրությամբ այդ հյուրանոցը փակ է, որովհետև կարիք ունի որոշ աշխատանքների։ Ալ-Խալիդիա Հոլդինգը 6 տարբեր ընկերություններ է ներառում, դրանց թվում Royal Beach Resort and Spa եւ Ալ-Հալիդիա Villas հյուրանոցները, տուրիստական բյուրոն, էքսկուրսիոն բյուրոն, տրանսպորտային ծառայությունը եւ գործարար հանդիպումների բիզնես կոնֆերանսների կազմակերպումով զբաղվող գրասենյակը։ Միայն զբոսաշրջիկներին սպասարկելու համար ընկերությունում ավելի քան 20 ավտոբուս եւ մարդատար ավտոմեքենա է աշխատում։ Ալ-Հալիդիայի հյուրերի տրամադրության տակ է նաեւ 15 մետր երկարություն ունեցող զբոսանավը, որը ծառայում է ձկնորսական տուրիզմի եւ դայվինգի սիրահարներին։ Ընկերությունների խումբը ներկայացություններ ունի ԱՊՀ 5 երկրներում։ Ալ-Հալիդիան տարեկան գրեթե 100 000 զբոսաշրջիկ է ընդունում եւ սպասարկում։ Սպասարկել է պատվավոր այդպիսի հյուրերի, ինչպիսիք են համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլը, քաղաքական գործիչ Վլադիմիր Ժիրինովսկին, դերասաններ Ալեգ Յենկովսկին, Գոշա Կուցենկոն, Նիկոլայ Եֆրեմովա, երգչուհի Լոլիտա Միլյավսկայան, Աստուդիո խմբի երաժիշտները, երգիծաբան Միխայիլ Գալուստյանը եւ Կոմեդի Կլաբ հեռուստատեսային նախագծի նրա գործընկերները։
Այսօրվա դրությամբ Արխալիձե Group of Company ուրեմն առաջի 3 լիդերների մեջ է, որպես tour operator ընդունում է մեր ամբողջ առաջվա սովետական միության երկրներից։ Իմ կամպանիան շատ ճանաչված կամպանիա է Ռուսաստանում, Կազախստանում, Բելարուսիայում, Ուկրաինայում, Վրաստանում։ Այսինքն դուք հյուրեր եք սպասարկում ոչ միայն ձեզ պատկանող հյուրանոցներում, այլ նաև Շարժայի և Դուբայի մյուս հյուրանոցների հետ եք աշխատում։ Այո, մեր հիմնական աշխատանքը մյուս հյուրանոցների հետ աշխատելն է, այսինքն մենք օրեգան ընդունում ենք մոտավորապես 1000 տուրիստներ ամբողջ Էմիրատների հյուրանոցներում, ու իմ կամպանիան ունի իր օֆիսները Երևանում, մեր օֆիսը կա Կազախստանում, Մինսկում, Կիևում, և Մոսկվայում և Սամարայում մենք ունենք մեր պրեդստավիցելստվոն։ Եթե նկատի ունենանք բոլոր այդ մասնաճյուղերի աշխատողներին և իհարկե գլխադասային գրասենյակի, քանի աշխատակից ունենք? Այսօրվա դրությամբ 240 հոգի աշխատող ունենք, որից երևի մի 10% Հայաստանի ժողովուրդն է, հայաստանցիները մեր։ Այստեղ Շարժայում ապրող հայաստանցիներ էլ կան, որոնք աշխատում են ձեզ հետ։ Այո, գլխավոր հաշվապան իմ կամպանիայի հայ աղջիկ է, 3 հատ տեղակալ ունեմ, որը նույնպես Հայաստանից են, տրանսպորտի գծով տեղակալս Հայաստանից է, էքսկուրսիոնի բաժնի գծով Հայաստանից է։ Քիչ չեն հայերը նաև հոլդինգին պատկանող Royal Beach Resorts and Spa 5 աստղանի հյուրանոցի անձնակազմում։ Այն շահագործման է հանձնվել 2009 թվականին և Շարժայի ապամերձ ամենալավ հյուրանոցների շարքին է դասվում։ Քանի որ Շարժայի միության օրենքների համաձայն օտար երկրացիները չեն կարող անշարժ գույքի սեփականատեղ լինել, հյուրանոցի տերը Մուրադյանի տեղացի գործընկերն է համարվում։ Royal Beach-ը ունի 85 հարմարավետ համար, այդ թվում նաև շքեղ նախագահական ապարտամենտները։ Համալիրի մեջ մտնող ընդարձակ սպա կենտրոնը Շարժայի միության լավագույններից մեկն է համարվում։ Հյուրանոցում կա 2 լողավազան, 4 բար և սրճարան։ Այստեղ գործող Նոստալգիա ռեստորանում կարելի է համտեսել ոչ միայն ռուսական պելմենի, ուկրաինական բորշ, ուզբեկական փլավ և վրացական խարչո, այլ նաև հայկական տոլմա։ Ես նկատել եմ, որ այստեղի հայ համայնքում դուք իհարկե հայտնի մարդ եք, և արդյոք ինչ-որ գործարար հարաբերություններ ձեզ կապում են տեղի հայ մյուս գործարարների հետ։ Հայ համայնքի հետ մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք, այն ժամանակ, որ դժվար էր, այն ժամանակ ես չունեի այստեղ ոչ մի ծանոթ, ոչ մի բարեկամ, ոչ մի ընկեր, ես ծանոթացա հայ համայնքի հետ, ու մինչև այսօրը մենք շատ լավ ընկերություն ենք անում, օգնություն եմ տալիս մեր հայ համայնքին և մեր եկեղեցուն, և շատ ուրախ եմ, որ նույն օգնությունը ստանում եմ համայնքի կողմից, որովհետև եթե համայնքը ունի ինչ-որ հյուրեր, ինչ-որ գործ կապված տուրիզմի հետ, իրանք գիտեն, որ կա Սիրակ Մուրադյանը, որին որ պետք է տալ այդ աշխատանքը, ինքը շատ մեծ աջակցություն կկատարի։ Ձեր այցելուների հյուրերի որ տոկոսն է մոտավորապես ազգությամբ հայեր? 5-10%։ Ոկոնին մեծ ցուցանիշ է, ընդ որում ոչ միայն հայաստանցիներ բնական է։ Այո, այո։ Հետաքրքիր է, իրենց այդ գրավում է նաև այն հանգամանքը, որ այս բիզնեսի սեփականատերը հայ է, նրանք գիտեն դրա մասը։ Այո, երբ որ գալիս են, իմանում են, շատ լավ, շատ լավ են իրանց զգում, որտեվ հպարտանում են, որ հեռու արաբական երկրներում նույնպես կա մի հատ հայ, որը ունի իր բիզնեսը, և իրոք ես շատ ուրախ եմ, որ եթե ինչ-որ հարցով կարողանում եմ օգնել, ես ինձ զգում եմ շատ լավ։ Իհարկե, շատ ավելի հաճելի է, երբ հյուրանոցում մենեջերը հայերեն է պատասխանում հարցերից, իսկ ռեստորանում կարող ես օրինակի համար պատվիրել տոլմա։ Այո, այո, ես ունեմ Հայաստանից աշխատողներ, որոնք պատրաստում են հայկական բլյուդները, և տոլման մեր ամենասիրելի ճաշն է։ Ձեր ընտանիքի մասին էլ մի քիչ պատմեք։ Իմ կինս ռուս է, Օլգա Իվանովնա Մուրադյանը, ունենք 2 երեխա, մեծ տղաս սովորեց Մոսկվայում,
եւ աշխատում է հիմա Gazprom նեֆթ կոմպանիայում, երկու երեխա ունի, այսինքն ես պապիկ եմ, աղջիկս 25 տարեկան է, սովորեց Շվեյցարիայում, իմ բիզնեսի վերաբերյալ, այսինքն հյուրանոցների եւ туриզմի հետ կախված ունիվերսիտետում։ Այսինքն վստահելի ձեռքեր եք հանձնելու այս հիմնարկությունը։ Այո, եւ հուսով եմ, որ աղջիկս կարող է շարունակի այն իմ գործը այս երկրում։ Արդեն մտածում եմ որտեղ պետք է անցկացնեմ իմ թոշակառու օրերը։ Հայաստանը տարբերակների մեջ վստահ եմ, Հայաստանն է կա տարբերակների մեջ, որովհետև ես հայրենասեր մարդ եմ ու ես երևի չկարողանամ ուրիշ երկրում ապրել, որովհետև ես արդեն բավականին ապրեցի ուրիշ երկրում եւ երևի հերիք է։ Արդեն որերորդ հայն է այս հաղորդման հերոսը, որը որ աշխատում է օտար երկրում նախկին խորհրդային երկրների քաղաքացիների համար, այդ շուկայի համար։ Պարզապես այդ խորհրդային ավանդույթները կապերն են մեզ այդ հնարավորությունը տալիս, որը դա իրականում առավելություն է։ Թե ինչու ուրիշ գաղտնիք կա, դա ձեզ օգնում է իսկապես ձեր բիզնեսում։ Օգնում է, որովհետև մենք գիտենք մենտալիտետը, մենք գիտենք ինչ է պետք ժողովրդին ու ավելի հեշտ է աշխատել։ Ես փորձեցի սկսել աշխատել եվրոպացիների հետ։ Լավ բիզնես կարելի է այդ երկրներում անել, բայց շատ դժվար է։ Շատ դժվար է, որովհետև իրանց մենտալիտետը ուրիշ է, մերը ուրիշ է։ Հետաքրքիր է, որ ձեզ հայրենակից համարում են ոչ միայն բոլոր հայերը, այլ նաև ռուսները, բելարուսները, ղազախները, ուկրաինացիները, եւ եթե դա առավելություն է ձեզ համար, ապա դա առավելություն է նաև նրանց համար, քանի որ նրանք իդեմս ձեզ տեսնում են ոչ միայն հայրենակցի, այլ նաև լավ պարտնյորի։ Շնորհակալ եմ, շնորհակալություն ձեզ գործարանների շնորհիվ, շնորհակալություն։ Մարդիկ դրական կարիք են ձևավորում մեր հայրենակիցների մասին։ www.adgidsfoodkit.de Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնումերի թե Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ www.adgidsfoodkit.de